Բարև ձեզ բարեկամներ, Էկոար ընկերությունը դատարանի վճռով ճանաչվել էր սնանք։ Դահք ծառայության կողմից ընկերությունից բռնագանձվել էր 11 միլիոն 500 հազար դրամ։ Հետո սնանկության հատուկ հաշվին հարկադիրը փոխանցել էր այդ գումարի մի մասը, մոտավորապես կեսը։ Սնանկության գործով կառավարիչ Լևոն Պետրոսյանին չհաջողվեց ամբողջությամբ ստանալ բռնագանձված գումարը և նա դիմեց վարչական դատարան, որպեսզի դատարանը պարտավորեցնի դահք ծառայությանը սնանկության հատուկ հաշվին փոխանցել մնացած 5 միլիոն 703 հազար դրամը։ Հայցը մերժվեց։ Սնանկության գործով կառավարիչը ներկայացրեց վերաքննիչ բողոք։ Բողոքը բավարարվեց, վճիրը ամբողջությամբ բեկանվեց և գործը ուղարկվեց նոր քննության։ Նկատի ունենալով, որ դատարանը քիչ առաջ արձանագրեց, որ գործի նոր քննության վարույթով կարող են ներկայացվել բացառապեսային ապացույցները, որոնք դատարանը անհրաժեշտ կհամարի և կպահանջի, տվյալ դեպքում դատարանը ապացույցները պահանջել է պատասխանողից, քանի որ վերջինս է այն մարմինը, որն իրականացնում է և որի տիրապետման տակ կարող են լինել համապատասխան ապացույցները, որոնք ներկայացվել են։ Այլ տեղեկություններ կապված որևէ այլ մարմնի կամ իրավաբանական կամ ֆիզիկական անձի մոտ կարող են առկա լինել սույն գործով ապացուցման ենթակա դատարանի կողմից մատնանշված փաստերի հիմնարար ապացուցում։ Այս բառնային ներկայացուցիչներ ամփոփի շարով հանդես գալու ցանկություն ունենք։ Պնդում եք մեր պահանջը և խնդրում այն բավարարել։ Այսքանը։ Վեճի բուն իմաստը հիմնականում հարկադիր կատարման ծառայության հետ է կապված, վեճը կանում է նրանում, որ սնանք ճանաչված ընկերության դրամական միջոցները օրենքի տեսանկյունից այսպես է, եթե ընկերությունը սնանկ է ճանաչվում, սնանկության գործով կառավարիչը սկսում է այդ սնանկության գործով գումարների պարտատերերի բաշխման գործընթացը ըստ օրենքի։ ԴՀԿ ծառայությունը այդ պահից սկսած, երբ իմանում է, որ ընկերությունը սնանկ է ճանաչվել, այդ պահից սկսած պետք է կասեցնի բոլոր կատարողական գործողություններով, բոլոր կատարողական թերթերով պահանջների բավարարման գործընթացը։ Սակայն ԴՀԿ ծառայությունը հաշվից գումարները փոխանցել է առանց սնանկության գործով կառավարիչի գիտության, այսինքն այդ գումարը պետք է փոխանցվեր սնանկության գործով հաշվի համարին, որից հետո սնանկության գործով կառավարիչը պետք է մարեր բոլոր պարտատերերի պահանջները ըստ հերթականության։ Սակայն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը որոշել է այդ գործողությունը կատարել ինքնուրույն և բաշխումներ է կատարել, այդ թվում այստեղ հատկանշական է այն, որ բաշխումները կատարվել են պարզապես տեղեկանքի հիման վրա և այդպես էլ պարզ չի դառնում այդ բաշխումների գումարները ըստ էության հասցեատերերին հասել են թե ոչ։ Կատարման գործընթացը պետք է կատարել արդեն սնանկության գործով կառավարիչը։ Այստեղ խնդիր այն է, որ կար գումար, X չափի գումար, որը սնանկության գործով հաշվին ընդհանրապես մի փոքր մասն է փոխանցվել, մնացածը հարկադիր կատարման ծառայությունը իր, այսպես ասած, ինքնագլուխ այդ գումարները բաշխումներ է իրականացնել, բայց այստեղ պարզ չդարձավ այդ բաշխումները տեղ հասել են պահանջատերերին թե ոչ։ Այսինքն դրանք ընդհանրապես բաշխման մասին տեղեկանքում ֆիքսված գումարներ են, թե վերջիվերջո պարտատերը ստացան այդ գումարները, թե ոչ։ Վերաքննության կարգով քննության արդյունքում ըստ էության գործը բեկանվեց և հիմա նորից մենք գտնվում ենք վարչական դատարանում, այսինքն առաջին ասիանի դատարանում։ Այստեղ հատկանշական է, որ վարչական վերաքննիչ դատարանը կոնկրետ գործի քննության ծավալ է որոշել և որոշակի փաստերի ապացուցման համար սահման է նախատեսել, որը արդեն առաջին ասիանի դատարանում պետք է ապացուցվել և այդ ապացուցման բեռը ըստ էության կրում է վարչական մարմինը, այսինքն ԴՀԿ ծառայությունը։ ԴՀԿ ծառայությունը պետք է ներկայացնի ապացույցներ, մասնավորապես դրանք լինեն հանձնարարականների, ստացականների տեսքով կամ բանկային փոխանցումների անդորագրերի տեսքով ապացույցներ և ոչ թե տեղեկանքներ այն մասին, որ իրականում այդ գումարների բաշխումը փաստացի կատարվել է, քանի որ ըստ էության սույն գործով ուզում են տեղեկանքներ, որով որ նախատեսվում է, որ գումար ները այս չափով պետք է բաշխվեն, բայց ըստ էության այդ գումարները բաշխվել են թե ոչ, փաստացի փոխանցումներ կատարվել են թե ոչ, գործում նման ապացույցներ առկա չեն եւ մինչեւ այսօր գործի քննության ավարտն էլ ԴՀԿ ծառայությունը այդ ապացույցները չներկայացրեց։
առաջին Ազիանի դատարանը, երբ որ գործի քննություն ավարտեց եւ հայցը մերժեց, հիմքերից մեկը մերժման այն էր, որ իբր հայցվոր կողմը չի վիճարկել բռնագանձման որոշումները, բայց եթե մենք գործը ուսումնասիրենք, վարչական մարմինը որևէ որոշում չեր կայացրել գումարների բռնագանձման բաշխման վերաբերյալ, գործում առկա էր ընդամենը տեղեկանք, իսկ տեղեկանքը դա վարչական ակտ չէ, եւ դա որևէ իրավական նորմով չի կարգավորվում, որ տեղեկանքները հնարավոր լինի դատական կարգով կամ թեկուզ վերադասության կարգով բողոքարկելու։ Նման պայմաններում, այսինքն ակնհայտ էր, որ չլինելով նման նույնիսկ ԴՀԿ ծառայությունը բռնագանձման որոշում կայացնելու պարտավորություն չունի էլ ըստ էության։ Նման պայմաններում ըստ էության վերաքննիչ դատարանը արդեն անդրադառնալով այդ փաստերին բեկանեց գործի քննությունը, հիմա արդեն առաջին Ազիանի դատարան։ Գործի հետ կապված մի առանձնահատկություն պետք է նշեմ, որ չնայած այն հանգամանքի, որ մենք գործ ունենք պետական մարմինների հետ, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության, այնուամենայնիվ մենք բոլորս գիտենք, որ դատական ակտի հարկադիր կատարման ծառայությունը դա այն ծառայությունն է, ով կատարում է դատարանի ակտերը հարկադրաբար։ Սույն գործի առանձնահատկությունն այն էր, որ դա պատասխանողը չէր ներկացնում փաստաթղթեր եւ դատարանը ստիփաց եղավ ի պաշտոնե միջնորդությամբ հանդես գալ կատարողական թերթալ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, որպիսի ապահովի իր ծառայության ներսում մարկա փաստաթղթերի ներկայացումը։ Այստեղ այս գործի առանձնահատկություններից մեկը նաեւ դրանում է կայանում ըստիս։ Վարչական դատարանը նախագահությամբ Միքայել Մելքումյանի Էկոար ընկերության սնանկության գործով կառավարիչի հայցը բավարարեց մասնակի հարկադիր կատարումն ապահովող ծառայությանը դատարանը պարտավորեցրեց ընկերության սնանկության հատուկ հաշվին փոխանցել ոչ թե հայցով պահանջվող 5 միլիոն 703000 դրամը, այլ ընդամենը 574999 դրամ։ Սնանկ ճանաչված ընկերությունը մտադիր է կրկին դիմել վերաքննիչ վարչական դատարան։ Իհարկե դժգոհ ենք դատական ակտից, որը կբողոքարկվի ՀՀ վարչական վերաքննիչ դատարան։ Սա իր բովանդակային առովով նույն վճիռն է, ինչ որ եղել է նախկինում, այսինքն գործը բեկանվել էր կոնկրետ ցուցումով, կոնկրետ ցավալով, որ վերաքննիչ դատարանը պետք է ապացույցների հետազոտման ընթացքում ի պաշտոն է գործի քննություն իրականացնելուց, գործում առկա ապացույցները հետազոտելիս ուշադրություն դարձներ, որ այդ գումարները փոխանցված կամ ստացված լինեին պահանջատերերի կողմից։ Սակայն մենք ունեցանք նույն դատական ակտը, ինչ ունեցել ենք նախկինում։ Գործի հիմքում, վճռի հիմքում դրվել է միայն տեղեկանք բաշխումների վերաբերյալ, որը վերաքննիչ դատարանը իր որոշմամբ արձանագրել էր, որ բաշխումների վերաբերյալ տեղեկանքը դեռևս չի ապացուցում, որ այդ գումարները ստացվել են պահանջատերերի կողմից, եւ նշել էր, որ այդ ստացումը հնարավոր էր արձանագրել միայն վճարման հանձնարարագրելով, կանխիկ ստացման վերաբերյալ որևէ ապացույցով։ Գործի նոր քննության ընթացքում չնայած այն հանգամանքին, որ դատավոր Վան Մելքումյանը պահանջեց դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունից հենց այդ փաստաթղթերը, վճարման հանձնարարականները, ստացականները պահանջատերերի կողմից գումարները ստանալու, այնուամենայնիվ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը տվեց նույն տեղեկանքը, որով ըստ էության բաշխված են գումարները, բայց այդ գումարները ստացվել են թե ոչ, որևէ հիմնավոր ապացույց չի ներկայացվել, այսինքն ունեցանք այն դատական ակտը, որը որ նախկինում ունենք, եւ ես կարծում եմ, որ մենք կբողոքարկենք վարչական վերաքննիչ դատարան, հույս ունենալով, որ այս անգամ կփոփոխվի դատական ակտը եւ կկայացվի հայցը բավարարող, ամբողջությամբ բավարարող դատական ակտ։ Եղբայրներ Վարդգես եւ Սահակ Սահակյանները կառուցել էին համատեղ բնակելի տուն։ Հետագայում դատարանի վճռով տունը բաժանվել էր եղբայրների միջև ըստ փաստացի զբաղեցրած մակերեսների։ Ընդհանուր հողամասը բաժանվել էր, իսկ բակային տարածքը եւ նախագծից դուրս մուտքային մասը թողնվել էր ընդհանուր օգտագործման իրավունքով։ Եղբայրներից մեկը, Սահակ Սահակյանը, դիմեց վարչական դատարան։ Նա գտնում է, որ անօրինական կարգով երրորդ անձած անվամբ գրանցվել է իրեն պատկանող 35 քառակուսի մետր մակերեսով հողամասը։ Անհիմն գրանցման շնորհիվ իր եղբայր Վարդգես Սահակյանը հետագայում իրականացրել է մի շարք անօրինական գործարքներ։ Հայցվորը խնդրում էր դատարանին Վարդգես Սահակյանի անվամբ կատարված պետական գրանցումը 35 քառակուսի մետր մակերեսով հողամասի մասով
ճանաչել անբավեր եւ որպես հետևանք վերացնել հետագա պայմանագրերը եւ սեփականության պետական գրանցումները։ Վարդգես Սարգսյանը հիմք ընդունելով այդ ինչ իրեն տրամադրված վկայական սեփականությունը 27.096 թվականին արդեն նվիրում է, կարելի ասել, գիտեք, ոման ինչ-որ նորմալ Սիմոնյանի, որ ընդհանրապես որևէ կապ չուներ իրանց հետ, ընդամենը այնտեղ որպես տնգուրա հանդես եկել։ Սեփականատիրոջ նախաձեռնությունը չքննարկեն Հովանավարձ։ Չի հարգելի դատարան, չի համարվում գործարք։ Ինչ է։ Կա նվիրատվության գործարք։ Նվիրատվության գործարք կա, իսկ ով ասում չկա։ Հարգելի ներկայացուցիչ, ինչ կասեք այն մասին, որ Սարգս Սարգսյանի իրավունքի պետական գրանցումը կատարելիս, երբ ներկայացրել է համապատասխան չափագրման տվյալներ իրավունքի գրանցում կատարելու համար, այդ վիճելի 35-40 մետր հողամասը ներառված չի եղել այդ ժամանակ, ինչու՞։ Որովհետև իմ է վստահում են կարող պատասխանել, որովհետև չափագրողին այնտեղ բնակվողը, սեփականատերը թույլ չի տվել, որպեսզի մտնի եւ նորմալ չափագրում կատարի։ Ինձ այդպես էլ անհայտ մնաց հարգելի դատարանը, արկու վաճառքի պայմանագիրը կնքելու ժամանակ, երբ որ այս օրը ընդեր ներկայ էր եւ ստորագրում էր, գիտեր, որ վաճառվում է։ Ինչի է ժամանակ 35-40-ի ասած խոսքը չներկայացրեց, ասել ես այդպես պահանջում եմ, որպեսզի ես չգնեի տարածքը, եւ այդ գործակը չի կատարվի, եթե իմանա։ Երկրորդը, ինչի ինձանից առաջ, իմ գներուց առաջ, ինքը չի տված եղե դատարան ես նույն հայցում։ Երկրորդ հարցը պետք չի պատասխանել, երկրորդ հարցը գործեյության հետ կապ չունի, առաջինին կարող է պատասխանել։ Ուրեմն որ գործակը։ Ուրեմն գործակը կատարվել է 11 թվականի մայիս ամսին։ Դրանից հետո այդ ընթացքում, որտեղ ապրելիք համատեղ, 12 թվականին հարց առաջացավ, իմ բույքը անցկացրել 12 թվականի տարի վերջին։ Այդ ժամանակ հայտնի չէ, որ պիսի գործակ պետք լինի, որ ես այնտեղ այդ բանի չանեի։ Այդ 12 թվականից հետո իմ վկայական ստանդարտը գործողությունների ընթացքում նոր պարզվեց, որ ինչ որ բանի կատարել 96 թվականին։ Ես այդպես ինչ քանանքամ հատ 10 անգամ ասել եմ, որ սա այդպես չի, դա ինչ է եղել։ Իսկ իմ ճշտորակությունը վերաբերում է դրա, որ ես չեմ առաքում, որ դու ինձ հետ դառնաս համասեփականատեր։ Այդ է իմ մասը եղել։ Պաստորեն ճիշտ է, չէ՞, եթե ինքը չստորագրի, չեն ապրոպաճապը կատարել։ Բայց այդ ժամանակ չի ստորագրել։ Ուրինչ է հիմա մեզ հաշտարի կատարում։ Եվ մենք հարցին պատասխանեցինք, եւ այստեղ շատ կարեւոր է, ես նաեւ ձեր ասացի վրա նաեւ հայտնեմ ձեզ, որ ասի այդ մի համաձայնությունից Սահակ Սահակյան իմ վստահորդը, որտեղ որ միշտ այդ գործարքներ այդ կադաստրը երրորդ տանց Վարդգես Սահակյանի հետ նոտարը գործարքներ են կատարել, որտեղ իմ վստահորդը որևէ համաձայնություն չի տվել, որտեղ նրան չեն տեղյակ պահել 2005 թվականին։ Հարգելի դատարան, ուրեմն հայցի շրջանը հայցը վերաբերվում է 35-40 մետր վիճելու։ Ներկայումս առաջացած մի նոր պահանջ 25-40։ Բացատրել, բացատրել։ Շրջանցում է։ Այստեղ եթե 25-2 համատեղ սեփականությունը սեփական բանի է, նորակության վկայական ուղղի լինի, ինձ կանչի նոտական գրասենյակ համաձայնություն տալու։ Դա տեղի շուն է, դա անցել է։ Իսկ ասեն չորնի խոտով անց ենք ացրել։ Հետո ես, որ մեկ չկա, վկայական է, որ ենք է բերել տեսա բելետ վել ես ես, դու առ սրա մեջ բացակության պայմանելու, դու Վարդգես Սահակյանի վկայական մեջ բելետ համատեղ սեփականություն 25-2։ Նոր վերջի անգամ, արդեն որ ինձ վաճել են, նորից կանչել են բանի 100.2-ի կապակցությամբ, ես գրացի ստորագրել եմ։ Ահա թե ինչ մախինացիա է, մանիպուլացիա է կատարվել այս գործի մեջ։ Աշին հարգելի դատարան, ես ավելացնեմ նաև, տեսեք, Ռոստովի որոշման 93 թվականին, երբ որ հողամասի բաժանման չափ սահմանվեց ըստ գործակիցների բաժանմասերով 8-15 և 7-15-րդ մասով, բնականաբար այստեղ հարց առաջացել, այն 130-140 մետր ազատ հողը, որ անմիջապես վերցրել են, բան են արել, ներառել են 131-ից 6-ից, դարձել է
Նորվար Սիմոնյան հող 263 ու 2 գումարվել է 130 մետր հողը, ոնց արվել, ինչ արվել, ընդհանրապես իմ վստահորդը ընդհանրապես տեղյակ չի եղյալ դրանից, այսինքն ոնց եղյալ դարը, ես չգիտեմ ուղղակի, եթե կա ընդհանուր 8-15-7-15 սխեման և այդ կարգով պետք է ամեն ինչ արվել, ոնց արվել, մեզ համար անհասկանալի է, ընդհանրապես չի երևում, թե ոնց են այդ գործակները արել, առանց իմ վստահորդի ես դրա նկատմամբ ոչ բան չեմ ունեցել, սակայն այստեղ նորից եք գնում աշխարհալույցուտ։ Այդ հողը 130 քառակուսի որ առաջացել է, առաջի հավաքորդից մեկը ես եմ, եւ 100 համարի բնակիչ եմ, նա պետք է բաժարը արգվածը այդ համապատասխան բաժնի մասերով, սակայն այդ ծովնի որ եկել են հասել նետեղ, այդ առանց որևէ բանի այդ մարդը պետք եղել, երրորդ մարդ, Նորվար Սիմոնյան Հորյանց տնորն է, դրա վրա գրանցել են Սիմոն Սրանկո, ամբողջ պաշտպանություն այստեղը պարզ երևում է, բարեկամներ, այստեղ ինչա կատարվում, այստեղ այսքան անգամ մենք ասում ենք ուժերի, այստեղ եւ ինքը ցավեցու որ առարկում են մեր հայցի տեր, իմ հայցը իրենց 35 քառակուսի է, որը մի ոգի չափ դրույթ է, այսօր ինձ շատ կարևոր է այդ հարցը, ես ինձ չեմ ասում, ես հատկապես ես այդ մասին կխոսեմ, բայց խախտումների սահմանից ելնելով, ունենք 5-4-ը, 5-ը բան է կատարել, գործերը կատարել, 6-ը տեսակի խախտում կա, որը 96 թվականի խախտումը դա քրեական հանցագործություն է, իմ ընդհին ձերկելը սեփական իրավունքից, իմ 52 քառակուսի գումարել 57-ի, գումարել են տվել են 1-ի, այս ինձ ոչինչ չի մնացել, սահմանագրությամբ ինձ մնա հասում է, ես վստահել եմ իր կառավարության դեպքը հիմնարկին, այդ իմ 52 քառակուսի տվել եմ իմ պահ եմ տվել, նրանք վաճառել են շուկայական գնելով, ահա ամբողջը, եվ այսօր 4 տարի որ ես կոլապսի մեջ եմ։ 5 տարի եմ ես որոշ հարց կա ներողություն Բարգելի ներկայացուցիչ, համաձայն ձեր նշած ուրեմ Շահումյան շշվորդի գործումի 0-0-7-93 թվական 15-18 որոշման համաձայն ծերեցի 101 և ծերեցի 102-ից ընդհանուր համասը 2 տրանտերի միջև առանձնացվել է համաձայն ձեր դիմումի, չէ՞, նկարագրական մասում որոշման եթե կարծում եք հետևյալ, ուրեմն ծերեց 101 տունը ըստ տեխնիկական ազնագրի և հատակարգի 7-15-րդ մասը սեփականատիրական իրավունքով պատկանել է ձեզ Սահակ Սահակյանին, իսկ 8-15-րդ մասը պատկանել է Վարդգես Սահակոբի Սահակյանին, տնատեր Սահակյանը դիմել է շշմոտի կոսկոմին ընդհանուր հողամաս առանձնացելու խնդրանքով, ծերեցի փողոց 101 և մարդտների կից հողամասի չափերն են 15-240 մետր, իսկ մուտքային տարածքը 2 տնատերի կողմից օգտագործվում է ընդհանուր, սակայն մուտքային մասը գտնվում է հատակարգից դուրս, կողմնակ ձեռնարկությունների և բարեկարգման վարչությունը առաջարկել է հողամասը բաժանել հետևյալ տարբերակով, Վարդգես Սահակյանին թողել է Բաքի ճակատի աջ անկյունի 1 կետից մինչև 5 մետր մինչև 2-րդ կետը, 2-րդ կետից 8 մետր մինչև 3-րդ կետը, 3 կետից 5 մետր մինչև 6-րդ կետը, ընկած Մակերեսը, որը կազմում է 40-45 մետր, Սահակ Սահակյանին թողնվել է 3 կետից 7 մետր մինչև ճակատը, այո, ճակատից 5 մետր մինչև 5-րդ կետը, 5-րդ կետից 7 մետր մինչև 6-րդ կետը, ընկած Մակերեսը, որը կազմում է 35-40 մետր, Բաքի և մուտքային մասը 2 կողմերի համար թողնվել են ընդհանուր օգտագործման, ելնելով վերոշալ ցիփ են ընդունվել կողմնակ ձեռնարկությունների բարեկարգման առողջության առաջարկությունը, ծերեցի 101 և 100 տնատիրություն կից հողամասը բաժանել է հետևյալ կերպ, եթե նայում եք, ուրեմն Սահակյանին թողնվել է Բաքի աջ ճակատի Վարդգես Սահակյան աջ անկյունը, նշեցինք 1 կետից 3-րդ կետից 4-րդ կետը, 7 մետր, 3 կետից 5 մետր մինչև 7 մետր, 37 մետր, Մակերեսը, որը կազմում է 35 քառակուսի, որը կազմում է Վարդգես Սահակյանը 40 քառակուսի, ըստ որոշման եմ ես կարող, Բարգելի ներկայացումը,
Իսկ Սահակ Սահակյանը թողնվել է 3-ից 8, 3 կետից 7 մետր, միջև 4-րդ կետը, 4-րդ կետից 5 մետր, միջև 5-րդ կետը, 6-րդ կետից 7 մետր, միջև 6-րդ կետը, ընկած մակերեսը, որը կազմել է 35-40 մետր։ Բակը մուտքային տարածքները նույնպես թողնվեց ընդհանուր օգտագործման։ Վերոշար կատարման պատասխանատվություն և այլն թողնվել է։ Հիմա, այս բաժանումը համաձայն ձեր դիմումի և երկու համասեփականատերերի միջև կատարվել է ըստ ձեր դիմումի, և դուք այդ ժամանակ համաձայն եք եղել այս բաժանումը, այո՞։ Չէ, ես հիմա հարց եմ տալիս, համաձայն եք եղել և կատարվել է համաձայն ինչու դուք եք, որ եկաք 2011-ին իրավունքի պետական գրանցում, ես նորից կրկնություն եմ ապրում, հարցը ձեր 35-40 մետրը ինչու չներառվեց ձեր կողմից ներկայացում։ Դատարանը եկավ այն համոզման, որ հայցվորը իր փաստարկները փորձում է հիմնավորել իր կողմից ընտրված թվերի մեխանիկական գումարման միջոցով, առանց իրավական և փաստական հիմնավորումների։ Դեռևս 1996 թվականին Վարդգես Սահակյանին տրամադրված վկայականից ակնհայտ է, որ մինչև 2005 թվականին իրականացված պետական գրանցման պահը Սահակ Սահակյանին տրամադրված 35 քառակուսի մետր մակերեսով հողամասը չի հաշվառվել այլ անձանց անվամբ։ Սահակ Սահակյանին տրամադրված 35 քառակուսի մետր մակերեսով հողամասի տիրապետումից նա ենթադրաբար զրկվել է ոչ թե այն պատճառով, որ 96 թվականի գույքագրմամբ այդ հողամասը ներառվել է Վարդգես Սահակյանի հողամասի ծավալում, ինչն այդպես չէ, այլ այն պատճառով, որ Վարդգես Սահակյանի և ոմն Վաչագան Շահնազարյանի միջև 2011 թվականին կնքվել է առողջարկի պայմանագիր և դրա հիման վրա կայացել է պետական գրանցում։ Դատարանը գտավ, որ այդ գրանցումն անվավեր ճանաչելու վերաբերյալ հայցն անհիմն է և մերժման ենթակա։ Վարչական դատարանը նախագահությամբ Կարեն Ավետիսյանի Սահակ Սահակյանի հայցը մերժեց ամբողջությամբ։ Բարեկամներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։ Իրոք այսօր կարելի ասել, որ տեղեկատվական այս տեխնոլոգիաների զարգացման փուլում իրոք բնակչությանը հնարավորություն է տրված օնլայն առցանց ռեժիմով օգտագործելով համակարգիչը և ինտերնետը արագ ստանալ իրենց հուզող հարցերի պատասխանները։ Ֆորումը նախատեսված է երկու խումբ հարաբերությունների վերաբերյալ հարցեր ներկայացնել և պատասխան ստանալու համար։ Առաջին է դա վարչարարության հիմունքներ և վարչական վարույթին վերաբերող հարցերը, այսինքն դրանք որ հարցերն են։ Եթե քաղաքացիները ստացել են վարչական մարմնից իրենց վերաբերող վարչական ակտերը, որոնց հետ նրանք համաձայն չեն և ուզում են բողոքարկեն, կամ վարչական մարմինները իրենց պահանջները չի կատարում, թերի է կատարում, անգործության է մատնում բնակիչների հարցերը, ապա բնակիչները իրենց անգործությունը ևս կարող են բողոքարկել վերադաս վարչական մարմիններին։ Վարչական մարմիններն են պետական և տեղական ինքնակառավարման մարմինները, պաշտոնատար անձինք, և այս ամենի հետ կապված քաղաքացիները կարող են ֆորումում իրենց հարցերը թողնել և համապատասխան մասնագետը արագ կտա իրենց պատասխանները։ Ասեմ, որ մենք խորհրդատվություն տալու ենք բաց հարապես վարչական իրավահարաբերություններին վերաբերող հարցերով, այսինքն քաղաքացիները, եթե օրինակ դիմեն ինչ-որ քաղաքացիական վեճով, չգիտեմ, ժառանգություն, ամուսնալություն և այլն, ապա այս ծրագիրը դրան նվիրված չէ։ Մենք միայն վարչական հարցերին ենք պատասխանելու, նաև քրեականին չենք պատասխանելու, այսինքն հանցագործություն է կատարվել, տուժող, ինչ փուլում է միջնադատական, այս հարցերը ևս չեն, հարցերին պատասխան չի տրվել։ Բաց առապես վարչական վարույթին վարչարարությանը,
վարչական մարմինների հետ հարաբերություններ, բողոքարկում վերադաս մարմնին և երկրորդ փուլ հարցերը, որոնք վերաբերում են վարչական դատավարությանը, այսինքն երբ որ արդեն հարց է ծագել դիմելու դատարան, կամ վարչական մարմինն է դիմել դատարանը դեմ բնակչի, կամ բնակիչն է ուզում վարչական մարմինի դեմ դիմել դատարան, սա էլ վարչական դատավարությանը վերաբերող հարցերն են, որոնք ևս բնակիչները կարող են իրենց հարցը թողնել ֆորումում և մասնագետը շատ արագ դրանց կպատասխանում։ Օրինակ, պրակտիկայում եղել են մոտարապես այսպիսի հարցեր, ինչպես ինչքան է կազմում պետական տուրքը, եթե բնակիչը ցանկանում է բողոքարկել, ունենք ճանապարհային ոստիկանության ակտի բողոքարկելու համար, դատարան բնականաբար պատասխանը շատ արագ հնչեց, որ տվյալ դեպքում վարչական իրավախախտումներից ծագող վարչական ակտերի բողոքարկման դեպքում պետական տուրք չկա։ Նմանատիպ, որ դատարան պետք է դիմի քաղաքացին, ու միջոցով, արդյոք նախատեսված օրինակ անվճար իրավաբանական օգնություն վարչական գործերով, թե չէ, նման հարցերի սպառիչ պատասխանը բնականաբար կտրվի ֆորումում։ Ընդամենը պետք է Femida.am կայքից մտնել համապատասխան ֆորում բաժինը, շատ կարճ գրանցման ընթացակարգ կա այնտեղ, այդ գրանցումը անցնեն և թողնեն իրենց հարցը սպասելով փորձագետի պատասխանին, որը հավաստիացնում եմ երկար ժամանակ չի տևի։ Ասեմ, որ ֆորումում տրամադրվում է բացառապես խորհրդատվություն, այսինքն հնչելու է հարց, տրվելու է պատասխան, սա է ֆորմատը, դրանից ավելին, օրինակ, դատական ներկայացուցչություն, փաստաթղթերի կազմում, հայցադիմումների կազմում, պատասխանների կազմում, սրանք չեն մտնում ֆորումի ֆորմատի մեջ։ Ֆորումը on-line հարց-պատասխան ռեժիմն է։ Բնականաբար, փորձագետները դատական ներկայացուցչություն չեն ապահովելու, ոչ էլ կարողանալու են ուղղորդել հարցտվողին կոնկրետ փաստաբանին, որտեղ մենք չակերտավոր փաստաբանների գովազդով ևս չենք զբաղվելու։ Ընդամենը խորհուրդ կտրվի քաղաքացուն դիմել փաստաբանների պալատ, որտեղ կա համապատասխան մատյանը բոլոր փաստաբանների, կամ եթե բնականաբար քաղաքացին on-line ռեժիմով ֆորումից օգտվում է, ապա նրանք ուղղորդեն հենց on-line ռեժիմով այցելել փաստաբանների ինտերնետային կայք, որտեղ կան բոլոր փաստաբանների մասին տվյալներ, ընդ որում փաստաբանների տվյալները ոչ միայն կոնտակտային տվյալներն են կամ իրենց գրասենյակների գտնվելու վայրերն են, այլև նրանց մասնագիտացումները։ Ընդ որում փաստաբանի փնտրելու ժամանակ կարող է հենց քաղաքացին միանգամից մասնագիտացումը դնել, ասել, օրինակ, ման փնտրում եմ ես վարչական գործերով զբաղվող փաստաբան և գբերեմ բոլոր փաստաբանները, որոնք իրենց մասին տեղեկատվություն լրացնելուց լրացրել են նաև այն, որ իրենց զբաղվում են վարչական գործերով և կունենան մի շարք փաստաբանների տվյալներ, արդեն տեղակայումը հաշվի առնելով քաղաքը և այլ հանգամանքներ, քաղաքացին արդեն կապ կհաստատի բուն փաստաբանի հետ։ Քաղաքացիները ակտիվ արդեն հասկանալով հայ ժողովրդի իրավագիտակցությունը այնքան է բարձրացել, որ արդեն իսկ հետաքրքրվում են հենց օրինական ճանապարհներով պայքարելու, չակերտավոր պայքարելու վարչական մարմնի դեմ։ Եվ այս կտրվածքից մենք հենց մեր աջակցությունն ենք իրենց ցույց տալի խորհրդատվության տեսքով, որպեսզի քաղաքացին օրինական եղանակներով և միջոցներով հասնի իր ենթադրյալ խախտված իրավունքների վերականգնմանը, որը բնականաբար այդ խախտումները տեղի ունեն ոչ թե քաղաքացի-քաղաքացի հարաբերություններում, այլ նաև վարչական մարմին քաղաքացի հարաբերություններում, ինչևէ ցավոք շատ են լինում դեպքեր, երբ որ հենց վարչական մարմինն է խախտած լինում քաղաքացու իրավունքը։ Եվ մենք այստեղ որպես on-line խորհրդատու քաղաքացու մեջքին կանգնած ենք։